Եվ Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը հլու հնազանդ ծառայում են Նիկոլ Փաշինյանին։ Դրա համար իրան գինեն վճարեն։ Նիկոլ Փաշինյանը իրանց բացատող է, իր թիմակիցները նորմալ ապրում վայելում են։ Ձևի համար մի երկու հոգու վրա քրեական գործ են արուցում, որ հանկարծ ասեն նախկիները չպատժվեցին, ասի ոնց չպատժվեցին։ Էս ամ այդ քրեական գործ նրա վրա, էս ամ այդ քրեական գործ նրա վրա։ Այդ թատրոնն է, այդ գիտեք, ժողովուրդ ջան, ամբողջ նպատակը դա է, որ այդ մարդիկ պետք է ամեն ինչ անեն, որ նորից նախկինի ու ներկայի պայքարով դնեն, որ որևէ ուշ չհայտնվի, որևէտեւ ցանկացած ուշ, որը դուրս է վերահսկողությունից Ադրբեջանի, Թուրքիայի եւ Ռուսաստանի, այդ ուժը չի կարող իշխանության գա, որովհետեւ հենց եկա վերանայելու է բոլոր պայմանավորվածությունները։ Այս է հարցը, որ Նիկոլ Փաշինյանը ամեն ինչ անելու է Թուրքիայի, Ռուսաստանի, Ադրբեջանի հետ, ամեն ինչ անելու է, որպեսզի իշխանությունը ինքը վերարտադրվի, իսկ վերարտադրվելու համար իրան պետք է դրանց աջակցությունը։